բոլորին։ Այսօր որոշել եմ սառնարանս մաքրեմ։ Ես քանի օր ասում եմ մաքրեմ, չի ստացվում, ես անձրևներն էլ գալիս են ցուր տալու, մի տեսակ հավես չկա։ Այս սառնարանը մաքրելու, բայց չստամ, կեղտոտա, լավ, մի քանի թափելու բան կա։ Առավոտը ուրեմն հան բան եմ անջատել եմ, մի քիչ ինքը սառնա, բայց անջատած եմ թողել, որ ուղղակի ինչ-որ մի բանը պետք, որ դուռը բաց մնա։ Բաց չի մնա։ Լավ, մի քիչ սենց թողեմ բաց, որ այդ իրա մեջի սառնությունն էլ դուրս գա, ու ես անցնեմ մաքրելու։ Հենց եւ այլն։ Այստեղ լվացել եմ սրանք, սա եմ լվացել, սա ուզում եմ հիմա սրբեմ, քանի որ բախվամ սղան ընգնեն, հարմար տեղ դնեմ ու անցնեմ սառնարանի ընդհանուր լվացման մաքրմանը։ Հենց անձեռնոցիկներով եմ մաքրում, որ շուտ մաքրում, ու չորացնում, որ շուտ չորանան, կտորը չի չորացնում, թա
Tatsachen Schuschutt. Ցիմ գործերը հենց նոր տեղավորեցի ինձև։ Ես սիրում եմ, որ ամեն ինչ իր տեղն առնեմ, չեմ սիրում խառնաշփոթ, չեմ սիրում, եւ որ մի բան վերցնում են ու տեղափոխում են, ես դրանից ճղայնանում եմ։ Ուրեմն այստեղ բանջարեղեններն են որոշ մասը, այստեղ ունենք սպանախ, մրգերը, այստեղ ունենք էլի բանջարեղեններ, յոգուրտ, այստեղ մի քանի սենց ուտելիք, այստեղ սնեկները եւ պանի, թթվասեր, այստեղ կաթերը, սուրճ եւ այստեղ սալսաներ, մայոնեզ, մուրաբա եւ այլն եւ մի հատ սխտոր։ Այստեղ ընդամենը մի հատ հավ ունեմ եւ սա ուրեմն տավարի միս եմ հանել, խոզի միս եմ հանել, որ տապակեմ չորիսո, ինքը դերս առածը, բայց ոչինչ, կտապակենք հեսա, կնենք ինքը կամաց-կամաց հետ գա, երբի, քանի որ հեսա պետոնագալի։ Այստեղ էլ հյութ եմ պատրաստել պապայա, շատ էր փափկել ու որոշեցի հյութ պատրաստել։ Այսքանը։ Այն մեծ հյութը թափելու եմ, քանի որ քանի օր այնտեղ է։ Միջալոց այդ ուրճատա, օրճատա, այսինքն ուրճատա։ Օրճատա հյութ էի վերցրել, բայց դուրս չեկավ։ Շատ ցենց ջրիկա։ Չգիտեմ, մի տեսակ այն չի։ Դրա համար չգիտեմ ինչ անեմ։ Ենց լավ, ուրեմն ես այստեղ հացմած սարքեմ, որ պետոն գալիս է ու անձրևել է գալի, հուսով եմ շատ չի թրջվի։ Ենց, մեր մոտ կարկուտ, անձրև, միստի։ Կարկուտը խառը։ Գիտեմ Հայաստանում շատ-շատ է, այնպես որ կամ ում մոտ որ շոկա ուղարկում եմ Հայաստան այս հովից։ Մեր մոտ շոկերը մարտից են սկսում, դրա համար արդեն անձրևներ են, բայց եվ որ անձրև չի գալի, շատ շոկ է։ Լավ շոկա, մի կոմիտե անձրևը այնքան շատ-շատ է գալի, որ հետո մս խոնավացել ես։ Այս կարկուտը, այս չի երևում կարկուտը, բայց այս կիզնեմ ես
Andere Vagina. Հանգստացնողը, փողը, քամի ալով, լիքիչ լսեք, Անձրևից հետո սենց արև։ Ոնց որ ոչ անձրև էր ակել, ոչ բան, սենց արև։ Հայքի մի քիչ սենց քամի է, բայց նենց ուժեղ արևա։ Սենց, ճիշտ է զգացվում է, որ էլի է գալու, լամպերին այկ, բայց Հայց մենք համիչ շոգ էղով Մենք կենտրոն ու մնացել ենք էստեղ Հանդրավ սկսես նորից Հայց մնացել ենք էստեղ Հալավա գոնա ես ենց տեղ կածած կվելու էլի Մեքսիկայում Ամենք հաղաքում սենցիսով տեղ կա պետք է գիրկ տպեի, իտալերենի գիրկ, ու ուշակեք որտեղ է, հիմա ես անձրևին, մետոն թակցրել է շորի տակ, հենց սպասում ենք էստեղ, մի քիչ կտրի, բայց աշպիս ուժեղանումա, ու գնանք տուն, ավետիշտ պետոն ուզմա խմորեղան վերցնի, հետո նոր գնանք տուն. Սեն պախպաղակի տեղն է, որ մենք միշտ կարսենք պախպաղակ ենք վերցնում այստեղ։ Մենք եկանք այլ կոմ, կամաց-կամաց մոտիկանում ենք կոնչաներին։ Հաչեն, պետք է լինենք կոնչաներին։ Մենց էր տոնավաճառը չեն հանել։ Թրչված տուն հասանք, լավագուն է, վերջում կամացացավ, ինձ թրչված եմ, գնեմ փոխվեմ ու ցույց տամ ինչ եմ վերցրել, ես մտա խմորեղենի խանութ, պետեն դուրսը սպասեց, քանի որ գերից մեկին են թողում, հա, մի մարդ են թողում, որ մտնեն, խանութ, չնայած մարդ չկար խանութում, մենակ ես էի, ու խմորեղենի հետ մեկտեղ ժելե են վերցրել, հիմա ձեզ ցույց կտամ, հետ փոխվեմ, հետո ցույց կտամ, ու մեկ է գիրքս ցույց կտամ, Ուրեմն այսօր տալս էր եկել ուրբաթը ու սենց խմորեղեններ էր էր պաչկավրից, կոչվում են գորգիտաս, բերել էր, որ մեզ կաշարել,
Ուրեմն իրանք 2-7 օրը գնում են հանգստանալու ու բադիկներ ունի, ես դրա մասին ասել եմ, ու բերելու որ բետոն խնամի։ Մտածում ենք երևի մեր այդ ներքևը տանը պահենք, քանի որ շները դրսում են, չեն կարա դրսում պահենք։ Դենց, տեսնենք ինչ ենք անում, անպայման ցույց կտամ քեզ։ Սա գորդի տասները ու բետոն, ուրեմն կոնչայ է վերցրել, սպասեք հանեմ ցույց տամ։ Ահա, 2 հատ շոկոլադ է եւ սպիտակ վանիլային, այստեղ մի հատ դոնատ է վերցրել։ Սելս ասեմ։ Երի բացեմ, սենց հարմար չի։ Եվ ահա սա վերցրել եմ, ջելիա։ Ոնցանեմ, որ երևա, ահա, ջելեա ու կաթնային ինչ-որ կրեմի մեջ, չգիտեմ, չեմ գրել, ճիշտն ասած, ինչ-որ խտացած կաթով բան սրքած և կոֆեին, կոֆեի համիա, դենց, տեսնեմ, ինչ է, հեսա, կուտեմ հատ շունչ քաշենք։ Եվ ահա իմ գիրքը 2 մասից է բաղկացած, այստեղ ուրեմն իտալերեն լեզու է եւ տեքստերեն, ավելի շատ խոսակցական իտալերենի համար։ Ահա, իրանք 11-րդ թվի են 2011, բայց դա կապ չունի, ինքեր վիզա ուղարկել Ժենյան։ Մենք իրար ճանաչում ենք ուսանողական տարիներից, շատ լավ ընկերներ ենք, ուրեմն ոնց ենք ճանաչել, ինչպես նշեցի, ուսանող ժամանակ, ես հյուսիսային համալսարանում էի սովորում, ինքը Բյուրուսովում էր սովորում, բայց նենց է ստացվել, որ ճիշտ ենք ինձանից ավելի մեծա ու կարծեմ երկու կուրս բարձր էր, հա, բայց մենք թե ինքը մագիստրատուրա էր, չեմ հիշում, Ժենյա, եթե նայում ես վլոգը գրի, ներքևում չեմ հիշում արդեն, ու ես էլ 3-րդ կուրսում էի, ու քանի որ մենք իտալերեն ու իսպաներեն ու անգլերենի մասնագետ էինք, տենց մեր դասագրքերը նույնն էր, ծրագրերը նույնն էր, ու կարելի ասել անընդհատ իրար հետ էինք դասանում, վարժություններ գրում, որ տենց մեկս մյուսին ոգևորում, ու շատ-շատ կարոտել եմ այդ ուսանողական տարիները։ Տենց իմ Ժենյան շատ խելացի աղջիկա, պոլիգլոտ, այսինքն եթե չգիտեք պոլիգլոտ ինչ են շնակում, բա տենց մի քանի լեզուներ գիտի, անգլերեն, իսպաներեն, իտալերեն, ֆրանսերեն, ռուսերեն, դե հայերեն, մի խոսքով, հուսով եմ լեզու չեմ բաց թողել, չեն։ Ու ինքը ինձ այս գրքերը ուղարկել է, ինչով որ ինքը սովորել է, ուղարկել է, որ ես սովորեմ։ Որոշել եմ տենց սպաղվ եմ արդեն էլի, իտալերենը ունեմ, մնացել է պորտուգալերենը ու ֆրանսերենի գրքեր ճարեմ, ու սենց հանեմ, ու սովորեմ, աստեղ ոնցոր տեքստերեն, ու կողքը վարժություններ, ուսումնասիրեմ, կասեմ, գրեք թե ով է այս գրքով սովորել, չգիտեմ, ծանոթ եք, ծանոթ չեք, բայց իմ ընկերուհին ինձ վատ բան չէր ուղարկի, մերսի Ժենջան, պաչիկ, մա։